Բարև ձեզ, պոստֆակտումը սկսում է նոր եթերաշրջանը համաշխարհային տարագրությունը փոխարինելով հայկականով։ Ամեն ինչ Հայաստանի ու հայերի 20-րդ դարի անցյալից, դեմքեր ու դեպքեր, որոնք փոխել են նախորդ դարաշրջանի պատմության հունը, առեղծվածային մարդիկ ու դիպվածներ, որոնց շուրջ լեգենդներ են հյուսվել։ Պոստֆակտում հայկական փաստերով։ 1993 թվական, հունիսի 25-26-27, տնտեսական ճգնաժամի մեջ թաղված անլույս Երևանը 3 օր անընդմեջ էլեկտրական հոսանք ունեցավ, ուղարկավորում էին Սվոր Ռաֆին, բացառիկ կադրեր։ Գնացքների սաստավներով հսկայական մազութ հասցրին Հայաստան։ Ինչ դագաղով Մոսկվայից բերեցին հանգուցյալի դին, Երևանի որ փողոցներով շրջեց մահվան թափորը, և որ գերեզմանացում հողարկավորեցին օրենքով գողին։ Մասնակցում է շուրջ 350 գող, որ եկեղեցու քահանաներ ուղեկցում սկավորներին և ովքեր էին դագաղի շուրջ ողբացող կանայք։ Երևանյան որ փողոցում էր մեծացել Ռաֆայել Բաղդասարյանը, ինչ ընտանիքում և ինչպես հայտնվեց քրեական աշխարհում, եզակի փաստեր նրա կյանքից։ Հայրը շատ խիստ մարդ էր, ով էր Սվոր Ռաֆի սիրուհին, որին ճանաչում էր ամբողջ Ռուսաստանը, ինչպես է բացահայտվում նրա սիրավեպը, և որ կինն է նրան պարգևում հայրության բերկրանքը, պատմում է հարսենական խնդրույքի ականատեսը։ Սվոր Ռաֆիկը մոտեցան մեզ, հրավիրեց, որ մենք նստենք։ Ինչ բացահայտման պատճառով է Սվոր Ռաֆը հայտնվում ճաղերի ետևում, և որտեղ է անցկացնում կյանքի վերջին րոպեները, մահվան սահմռկեցուցիչ պատմությունը։ Դիտի երիկամները չէին աշխատում։ Սվոր Ռաֆ Ուղիղ 1 տարի առաջ հունվարին Մոսկվայի կենտրոնում սպանվեց քրեական հեղինակություն Ասլան Ուսոյանը։ Նա եզդի էր, բոլորը նրան ճանաչում էին դետ հասան մականվամբ։ Օրենքով գողի վրա կրակեցին հենց այն պահին, երբ նա դուրս եկավ Պովրսկայա փողոցում գտնվող Կարետնի Դվոր ռեստորանից։ Մարդասպանը գործի էր դրել օպտիկական նշանառության սարքով հրացանը։ Դետ հասանի դեմ մահափորձ էին արել նաև 2010-ին։ Այդ ժամանակ նա հրազենային վնասվածք էր ստացել։ Ուսոյանը համարվում էր հետխորհրդային տարածքի ամենահեղինակավոր քրեական առաջնորդներից մեկը։ Նա իր կարիերան սկսել էր 20-ը չբոլորած, 4 դատվածություն ուներ, առաջինը 19 տարեկանում։ Երրորդի ժամանակ 1966-ից 68 թվականներին քրեական աշխարհում նա թագադրվեց օրենքով գող։ Ռուսական քրեական աշխարհի ամենաակնառու դեմքերից ու դետ հասանի ընկերներից էր Ռաֆայել Բաղդասարյանը, որն իր կյանքի 63 տարիներից 34-ը անցկացրեց ճաղերի հետևում։ Քրեական հայ հեղինակության հուղարկավորությանը ներկա էր գողական աշխարհի ամբողջ էլիտան, բացառություն չէր նաև դետ հասանը։ Եվ այսպես պոստֆակտումը ներկայացնում է Սվոր Ռաֆ։ Թվական պատերազմ համատարած հոսանքազրկում, մարդիկ օրերով լույս չունեին, երկիրը շրջափակման մեջ էր, տնտեսությունը կաթվածահար, ատոմակայանը չէր գործում, ժողովուրդը քաղցած էր, հունիսի վերջ սովորական ամռան սովորական 3 օր էր, ու մեկ էլ անսովոր շռայլություն, 3 օր հունիսի 25-ին, 26-ին, 27-ին քաղաքը ողողվում է լույսի մեջ, աննախադեպ իրադարձություն էր, մարդիկ շփոթված էին, բայց հետո պարզվեց եղելությունը, Մոսկվայում մահացել էր քրեական աշխարհի կնքահայրը Ռաֆայել Բաղդասարյանը, Սվոր Ռաֆը, նրան պետք է հուղարկավորեին Երևանում։ Դա արեցին Սվոր Ռաֆի ադրբեջանցի, այսպես ասած, գործընկերները, որոնք գնացքների սաստավներով հսկայական մազութ հասցրին Հայաստան, որպեսզի Հայաստանը հոսանք արտադրելու հնարավորություն։ 3 օր անցած Երևանը հոսանք ուներ, դա բացառիկ օրեր էին։ Հունիսի 27 թաղման թափորը դուրս է գալիս Նորքի Բարձունքից, այնտեղ Սվոր Ռաֆը բնակարան ուներ։ Հետո մարդկային բազմությունը ոտքովիջնում անցնում է Սարալանջի փողոցը հատող կամարաձև կամրջի տակով, ապա շարժվում Միասնիկյան փողոցը, անցնում Նալբանդյան փողոցով ու հասնում Ալավերդյան, այժմ արդեն Հանրապետության փողոց։ Հենց այնտեղ ավելի ստույգ 82-րդ տանն է մանկությունն անցկացրել Ռաֆայել Բաղդասարյանը։ Հարևանները պատուհաններից կախված հետևում են իրենց բակի ամենաքրեական անցյալն ունեցող հեղինակությանը վերջին հրաժեշտը տվողներին։ Մուտքի մոտ նվագում է ՍԿՕ
երաժշտախումբը։ Սևազգեստ մի տղամարդ աննկատ մոտենում է դուդուկահարին ու գրպանը փող դնում։ Դա նշանակում էր, որ երաժիշտը պետք է աներ առավելագույնը սկավորներին գոհացնելու համար։ Թաղումը իմիջալուց ոտքից գլուխ մինչև վերջին այդ բերել Երևան հասցնել ամենից անելի կացած իր լավագույն բարեկամներից մեկը Ասլան Ուսոյանը, դետ Հասանը։ Հանգուցյալի տեղափոխումն ինչպես հարկն է ապահովելու համար կային ցուցումներ տվող մարդիկ, նրանք էին հրահանգում դագաղը պտտել, տեղաշարժել կամ կանգ առնել։ Թափորի առջևից խաչը ձեռքին դագաղներ ուղեկցում Սուրբ Գայանե եկեղեցու քահանա Տեր Գուրգենը, ավազանի անունով Առուշան։ Սկավորների մեջ աչքի էին զարնում երեք կանայք՝ Սվոր Ռաֆի կինը և քույրերը՝ Ալլան ու Էմման։ Իմ կոլեգաներից ուղակի տեղեկությունն է, որ մասնակցում է շուրջ 300-350 գող։ Ռաֆի մորաքրոջ աղջիկը Նելի Տեր-Սահակյանը հետո պատմել է, որ եղբորը Մոսկվայից բերել են կարդինալական կարմիր դագաղով, ինչով ուղարկավորել են նաև Բրեժնևին, բայց վերջին պահին Երևանում որոշել են, որ գույնը համապատասխան չէ ու փոխել են։ Մեծ դժվարությամբ են նորը հայթայթել, քանի որ Ռաֆայելը շատ բարձրահասակ էր, ստանդարտ չափսերը չէին համընկնում նրա մարմնին, դիակը գերեզմանոց են հասցնում արտասահմանյան արտադրության, ինչպես այն ժամանակ էին ասում, ֆիրմա մեքենայով։ Սվոր Ռաֆին ի վերջո հուղարկավորեցին այսօրվա կենտրոնական գերեզմանատանը բոլորիս հայտնի Թոխմահ անունով։ Նրա մահը լուսաբանեցին շատ թերթեր՝ Կոմսոմոլեց, Կոմսոմոլսկայա պրավդա, Իզվեստիա, Գոլոս Արմենիայի, Ազգ, Երկիր, Հայաստանի Հանրապետություն։ Քրեական աշխարհի դասականի մահվանն անդրադառնում է նաև գերմանական Վելտ շաբաթաթերթը, Պարբերականը գրում է. «Հեռու հեռավոր Հայաստանում, որտեղ այսօր տնտեսական ու քաղաքական բազմաթիվ չլուծված հարցեր կան, Կիրակի հունիսի 27-ին Շքեղ համաժողովրդական թաղում կատարվեց. Ուղին հանձնեցին աշխարհին քաջածանոց Սվոր Ռաֆին, որի անունը հայտնի է նաև Գերմանիայի քրեական աշխարհին ու օրինապահներին. Ամենալայն հնարավորությունների Տեր Ռաֆայել Բաղդասարյանը բազմաթիվ հարցեր է լուծել նաև այնտեղ. Սա հոդվածից մի հատված էր, իսկ ընդհանրապես Սվոր Ռաֆը, ինչպես հանցաշխարում է ընդունված ասել, հարցեր լուծողի համբավուն էր, ու հենց դրանով էլ պայմանավորված որոշվում է Սվոյի տապանաքարն այնպես քանդակել, որ նրա ուժնակնհայտ լինի։ Քրեական հեղինակությունը Շիրմաքարին անվրդով դեմքով է և մի ձեռքով խեղդում է վիշապին։ Վիշապը արգելքներն է, որով անցնում է օրենքի մեջ գողը, իսկ նրանք անցնում են սալսաֆի դարպասներով։ Երկիր թերթը հոդված է հրապարակում մի թաղման ժամանակագրություն վերնագրով։ Հունիսի 27-ին, կիրակի օրը, աշխարհահռչակ Զակուննի Գոսվոյի թաղումն էր Երևանում, որին սպանել էին Մոսկվայի Լեֆերտովյան բանտում։ Ժամանել էին ամերիկացիներ, նեգրեր, գերմանացիներ, մեծաքանակ ռուսներ, միջինասիացիներ, ասում էին վայրեշքը կատարել 8 տաթիր։ Կարդում ենք 1993 թվականի հունիսի 29-ի համարում։ Հրապարակման մեջ նկարագրված են նաև քրեական աշխարհի հյուրերը, ժամանած գողերը թիկնեղ ու վիթխարահասակ էին, կարծես ծանրամարտի համաշխարհային հավաքեր, բոլորը մեծ մասամբ Սևազգեստ էին, լայն տաբատ ատլասե վերնաշապի, գրում է թերթը։ Մինչև այսօր էլ, եւ գող ամանու օրենքի մեջ, գիշերը բոլորը դուրս են գալիս և գողերը ճակատները դրած դագաղին երթվում են։ Թափորի մեջ աչքի էր ընկնում հատկապես Ռաֆայելի կինը, Նատաշան։ Թաղման արարողության ժամանակ բացառիկ դեպքերից մեկն է, որ հրավիրվեց, եկավ, մասնակցեց թաղմանը, կինը Նատաշա Պանասյան, կնոջ անուն ազգանունը։ Ռաֆայելը Նատաշա Պանասյանի հետ ծանոթացել էր Թբիլիսիում, խառնացին էր այդ աղջիկը։ Հենց այդ կնոջից էլ քրեական հեղինակությունն ունենում է իր միակ ժառանգորդին՝ Դստերը։ Համենայն դեպս միայն նրա մասին է հայտնի։ Երևանյան որ փողոցում էր մեծացել Ռաֆայել Բաղդասարյանը, ինչ ընտանիքում և ինչպես հայտնվեց քրեական աշխարհում, եզակի փաստեր նրա կյանքից։ Հայրը շատ խիստ մարդ էր, ով էր Սվոր Ռաֆի սիրուհին, որին ճանաչում էր ամբողջ Ռուսաստանը, ինչպես է բացահայտվում նրա սիրավեպը, և որ կինն է նրան պարգևում հայրության բերկրանքը, պատմում է հարսենական խնջույքի ականատեսը։ Սվոր Ռաֆիկը մոտեցան մեզ, հրավիրեց, որ մենք նստենք։ Ինչ բացահայտման պատճառով է Սվոր Ռաֆը հայտնվում ճաղերի ետևում և որտեղ է անցկացնում կյանքի վերջին րոպեները, մահվան սահմռկեցուցիչ պատմությունը։ Երիկամները չէին աշխատում։
Վորը։